Պարոն Կարապետյան, ոչ միայն այսօր, այլ ընդհանրապես շատ խոսում եք նրա մասին, որ միանշանակ հաղթելու եք այս ընտրություններում։ Հետաքրքիր է, որտեղից է այդ վստահությունը, սոցիոլոգիան է, թե այլ տեղից, որովհետև տնային կալանքում եք և ժողովրդի հետ ուղիղ շփվելու հնարավորություն էլ չունեք։ Եվ հաշվի առնելով նաև 2021-ի ընտրություններում, երբ կար ևս մի թեկնածու, ով հայտարարում էր, որ անպայման հաղթելու է Փաշինյանին, բայց դա չստացվեց։ Ձեզ մոտ ինչպես է դա ստացվելու և որտեղից այդ վստահությունը։ Մեզ վստահություն ներշնչում է մեր ժողովուրդը, մեզ վստահություն ներշնչում են բոլոր հարցումները, մեզ վստահություն ներշնչում է Փաշինյանի բացարձակ ցածր ռեյտինգը, իսկ ինչ վերաբերվում է տնային կալանքի պայմաններում, այնպես է ստացվել, որ կալանքում նույնպես հեշտությամբ կարելի հաղթել Փաշինյանին։